Գորե աշքն ամենուր ուղերձների շարք։ Սիրելի բարեկամ, այսօր շարունակելու ենք 94-րդ Սաղմոսի 18 և 19 խոսքերի ուսումնասիրությունը։ Ընթերցենք։ Եթե ասում եմ, ոտքս դողդողում է, Տեր, քո ողորմությունը հաստատում է ինձ, մինչ իմ հոգսերն իմ սրտում շատանում են, քո մխիթարություններն ուրախացնում են ինձ։ Մինչ իմ հոգսերն իմ սրտում շատանում են։ Արդյոք քեզ նույնպես երբեմն ճնշում են բացասական մտքերը, եւ լինում է, որ քո կյանք այցելած խնդրին փորձում ես տարբեր լուծումներ գտնել, սակայն ապարդյուն։ Ահա մի զարմանահրաշ խոստում Աստվածաշնչից, որն Աստված ուղղում է իր զավակներին։ Ընթերցենք առաջին Պետրոս 5-րդ գլխի 7-րդ խոսքը։ Ձեր ամբողջ հոգսը նրա վրա գցեք, որովհետև նա ձեզ հոգ է տանում։ Աստծու համար թանկ ու սիրելի զավակ, որտեղ էլ լինես հիմա, ինչպիսի իրավիճակում կամ հոգեվիճակում էլ լինես, դու կարող ես հենց այս պահին մոտենալ Աստծուն։ Երբ աղոթքի մեջ քո հոգսը հանձնում ես Աստծուն, պետք է հավատաս նաև, որ նա վերցնում է այդ հոգսը։ Սա նշանակում է, որ նա է հոգս անելու տվյալ խնդրի համար, եւ եթե դու ճանաչում ես նրան եւ գիտես նրա հոգատարության մասին, ապա դու նրան վստահելով այլևս հոգս չպետք է անես այդ խնդրի համար։ Աստված լուծում ունի ցանկացած խնդրին, եւ նա հենց ինքն է բոլոր խնդիրների լուծումը։ Միայն Աստված կարող է անհանգստություններով ու վախերով լցված քո սիրտը վերցնել իր արարող ձեռքերի մեջ եւ այն փոխակերպել ու լցնել ուրախությամբ եւ խաղաղությամբ։ Այսպիսին է Աստծուն վստահող բոլոր մարդկանց ներաշխարը։ Ահա հենց այսպիսի փոխանակություն է Աստված այսօր առաջարկում քեզ։ Նա ասում է. Տուր ինձ անհանգստություններով լի քո սիրտը, և ես այն կդարձնեմ խաղաղությամբ ու վստահությամբ լեցուն մի սիրտ։ Քո բոլոր հոգսերը ինձ վրա գցիր, որովհետև ես հոգ եմ անում քեզ համար։ Ողջ փառքը մեր Աստծուն լինի, նա հոգ է տանում իր զավակների համար, հենց այս պատճառով էլ այսօր առաջարկում եմ քեզ մոտենալ Աստծուն, որտեղ էլ որ լինես, աղոթքի մեջ անկեղծորեն վստահիր Տիրոջը քո բոլոր հոգսերը և փոխարենը ուրախություն և իմաստություն խնդրիր նրանից, որպիսի ամեն իրավիճակում քո պահվածքը լինի Աստծու զավակին հարիր պահվածք և քո որոշումները լինեն նրա կամքին համահունչ։ Եկ միասին աղոթենք այս աղոթքով։ Տեր, ես չեմ ուզում, որ իմ հոգսերը ճնշեն ինձ։ Ես դրանք քեզ եմ հանձնում և վստահում եմ, որ դու լավագույնս հոգ կտանես ինձ համար։ Շնորհակալ եմ այն խաղաղության ու վստահության համար, որ ունեմ քեզ նման հոգատար հայր ունենալու շնորհիվ։ Շնորհակալ եմ, որ քո քաղցր ներկայությունը բարձրացնում է ինձ իմ ընկած վիճակից և զորացնում ինձ իմ բոլոր խնդիրների մեջ։ Քեզ լինի ողջ փառքը, պատիվն ու մեծարանքը։ Աղոթում եմ իմ Տեր ու Փրկիչ Հիսուս Քրիստոսի անունով, ամեն։ Հիշիր, որ դու Աստծու հրաշքն ես և Աստված սիրում է քեզ։ Շնորհակալ եմ, որ դու կաս սիրով և աղոթքով Արման Մանուկյան։